Այսպես տեսնում եք, որ արդեն ակցիայի մի խումբ մասնակիցներ շարժվում են դեպի կառավարության շենքի մոտ։ Կներեք, ինչու չեն կարող ասել, ինչն է խանգարում։ Ինչ միջոցառում է իրականացում։ Ինչ միջոցառում։ Կներեք, ինչու չեն կարող։ Չեմ կարող ասել ձեզ, իմ պարտադրությունը ամեն ինչ մարդ։ Այո, իհարկե, դոնացիան մի փոխեք։ Իսկ ինչ միջոցառում։ Մեկավոր մեկ անձ կարելի զովածների ծնողներին։ Ամեն դեպքում ես խնդրում եմ, որ ոստիկանական շղթան չանցնեք։ Ոստիկանական շղթան չենք ուզում անցնել, բայց մենք բան ենք ուզում փոխանցել։ Մենք ստեղ Մի ռոպե, մի քաշեք օպերատորներին։ Յա։ Ինչու եք բերմանի հետ արկում։ Արգելի հրստատողներ, ոստիկանությունը բեմար ենթարկեց ակցիայի մի շարք մասնակիցների, նրանք փորձում են առաջանալ կառավարության շենքի մոտ, որպեսզի ակցիան իրականացնեն, սակայն ոստիկանությունից հայտնեցին, որ չեն կարող թույլ տալ առաջ գնալ, քանի որ պատճառը բանալով, որ ինչ-որ միջոցառում է իրականացվում։ Նշեմ, որ կառավարության շենքի մոտ հավաքված էին 44-րդ պատերազմի ժամանակ զոհվածների ծնողներ, նրանց մի մասը մտել էին կառավարության շենք։ Հավանաբար հենց այդ պատճառը ոստիկանությունը թույլ չի տալիս ակցիայի մասնակիցներին առաջանալ կառավարության շենքի մոտ։ Այս պահին նույնպես բերմանը ենթարկում ակցիայի որոշ մասնակիցներին։ Ոստիկանությունից հրաժարվում են մեկնաբանել, թե ինչու են բերման ենթարկում ակցիա իրականացնող երիտասարդներին։ Նիկոլ Փաշինյանի անունը կա, դա միգուցե հայոյանք է։ Հա, Նիկոլ Փաշինյանը հայոյանք է, որ բոլորին բերման է Ես խնդրում եմ մի քիչ